Թեժ մարտեր են ընթանում ՌԴ-ին միացել են Բելարուսի ռազմական ուժերը, ՀՀՊՆ-ն հայտարարություն է տարածել։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզինկովը ուղերձով դիմել է ժողովրդին. «Հարգելի ուկրաինացիներ, հակառակորդը սկսել է ինտենսիվ հրետակոծել մեր արևելյան ստորաբաժանումները, ինչպես նաև այլ շրջաններում գտնվող ռազմական կառավարման կենտրոններն ու օդանավերը. Ուկրաինական բանակը պաշտպանում և հետևում ռուսական զորքերին, մեր զինվորականներն ամեն ինչ անում են ձեզ պաշտպանելու և ագրեսորներին ներխուժելու հնարավորություն չտալու համար. Այսօր ևս մեկ անգամ դիմում եմ ձեզ, հանգստացեք». Հնարավորության դեպքում մնացեք տանը, իրավիճակը վերահսկելի է, բայց մեր բանակը այժմ առավել քան երբևէ մեր աջակցության կարիքն ունի։ Ձեր մտքի խաղաղությունն ու վստահությունը Ուկրաինայի զինված ուժերին լավագույն օգնությունը կլինի, իրավիճակի մասին անհապաղ կտեղեկացնենք Փառք Ուկրաինային, նշված է ուղերձում։ Հիշեցնենք, որ փետրվարի 24-ի վաղ առավոտյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ուղերձով, հայտնելով Դոնբասում հատուկ ռազմական օպերացիա սկսելու որոշման մասին։ Հանգամանքները մեզանից պահանջում են վճռական և անհապաղ գործողություններ։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները խնդրանքով դիմել են Ռուսաստանին, դրա հետ կապված որոշում եմ ընդունել հատուկ ռազմական գործողություն իրականացնել, հայտարարել է Վլադիմիր Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված հեռուստա ուղերձում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ 5-7 ժամը 05:00-ից Երևանի ժամանակով 07:00-ից ՌԴԶ-ն ինտենսիվ հարձակումներ է իրականացնում ուկրաինական ռազմական օբյեկտների և օդանավակայանների վրա։ ԱՄՆ հատուկ ծառայությունները Բայդենին առաջարկել են անջատել ինտերնետը և հոսանքազրկել Ռուսաստանը։ ԱՄՆ-ի հատուկ ծառայությունները նախագահ Ջո Բայդենին առաջարկում են Ռուսաստանի դեմ գրոհներ անցկացնելու տարբերակներ, տարբերակների թվում են խարխլել Ռուսաստանում ինտերնետ կապը, անջատել էլեկտրամատակարարումը և ապակայունացնել երկաթուղու աշխատանքը, որպեսի խաթարեն Ուկրաինայում ռազմական գործողություններին աջակցելու Ռուսաստանի ունակությունը, այս մասին հայտնում է NBC հեռուստաալիքը։ Ամերիկյան հետախուզության 2 աշխատակիցներ, արևմտյան հետախուզության 1 ներկայացուցիչ ևս այս հարցի վերաբերյալ տեղեկացված ևս մեկ մարդ ասում են, որ վերջնական որոշումները դեռևս չեն ընդունվել, սակայն Բայդենին առաջարկված տարբերակները բավարար են։ «Դուք կարող եք անել ամեն ինչ, գնացքների դադարեցումից մինչև դրանց գծերից ընկնելը», ասել է աղբյուրը։ Ամերիկյան հատուկ ծառայություններն առանձին են դիտարկում նաև ռուսական ռեսուրսների վրա լայնածավալ կիբերհարձակման տարբերակը։ Ռոցի հասակից նա եղել է հայ ազատագրական շարժման խորհրդանիշներից մեկը, ցեղասպանության ժամանակ իր մեծ դերն ունենալով 100,000-ավոր հայերի փրկման գործում, սակայն քչերը 100,000-ավոր մարդկանց սկսած քաղաքական ու ռազմական գործիչներից, վերջացրած արվեստի ներկայացուցիչներից, նա ապտակներ է հասցրել տարբեր մարդկանց։ Ուզում եմ ադրադառնալ այդ թեմայի շուրջ։ Ապտակ գեներալ Տրուխինին 1915 թվականին Անդրանիկ զորավարը նամակ ստացավ, ըստ որի նա պետք է թողներ Վան Վասպուրականը թշնամու գերակշիռ ուժի պատճառով։ Նա պատասխան նամակով դիմեց գեներալ Յուդենչինին, ասելով, որ ինքը տեղի բնակիչների և կամավորների հետ միասին կարող է դիմակայել թուրքերին։ Ստացավ Յուդենչինի համաձայնությունը։ Սակայն այդ նամակը նրան չհասավ, այն թուրքերից գեներալ Տրուխինի չհավատալով մտահաղացմանը։ Այդ մասին Անդրանիկին տեղեկացրեց Տրուխինի համահարազատ կապիտան Արշակ Շաղաթունին։ նույն թվականի հուլիսին գեներալ Յուդենչինի հետ առաջին իսկ հանդիպման ժամանակ Անդրանիկը շառաչույն ապտակ հասցրեց նրան նման արարքի համար, ապտակ Հովհաննես Բաղրամյանին։ 1968 թվականին ԽՍՀՄ մարշալ Հովհաննես Բաղրամյանը հանդիպեց ԵՊ-ի ուսանողների հետ։ Զրույցի ժամանակ նրան հարցրեցին, արդյոք երբևիցե հանդիպել է զորավար Անդրանիկին։ Բաղրամյանը պատմեց, որ 1918 թվականին նա ջոկատը կանգ է առել Սարիղամիշի Խորասան գյուղի մոտ։ Նույն գյուղի մոտ էր Էրզրումից եկած զորավար Անդրանիկը 15,000 գաղթականներով։ Առավոտյան նա իր մոտ կանչեց Բաղրամյանին և ապտակ հասցրեց նրան։
կոռեկտ Վանո, քո այս 30 զինվորներին իմ հույսն են, բայց ինձ լուր տվին, որ նրանց մի մասը հրաժարվում է կռվել, սա մեր հայրենիքն է, ինչ կարևոր է, թե ովքեր են ղեկավարում, ասաց նա Բաղրամյանին, ուսանողներին նա պատմեց, որ այդ թվերին շատ էին խոսակցությունները, թե թող հիմա էլ աղաների տղաները կռվեն, հերիք է, մենք ինչքան կռվեցինք, այդ ապտակը սթափեցրեց Բաղրամյանին, նրա խոսքերով հենց այդ ապտակն էր պատճառը, որ ինքը հետագայում մարշալ դարձավ, ապտակ Շիրվանզադեին, 1917 թվականին Թիֆլիսի սրճանից մեկը, որտեղ հայերն էին մեծամասնությամբ հավաքվում, այցելեց զորավարը, գրող Վահան Թոթովենցի հետ միասին, բոլորը մեծ հարգանքով դիմավորեցին նրան, սակայն կողքի սեղանից հանկարծ լսվեց Ալեքսանդր Շիրվանզադեի ձայնը. «Հը, զորավար, փրկեցիր Արևմտյան Հայաստանը»։ Հայ նշանավոր գրողին այնպիսի ուժգին ապտակ հասցրեց զորավարը, որ նա հայտնվեց հատակին։ Շիրվանզադեի հետ էր նրա մորաքրոշ տղա դերասան Հովանես Աբելյանը, որը ներողություն խնդրեց Անդրանիկից և դուրս հրավիրեց Շիրվանզադեին։ Հետ գրություն, եթե հիմա զորավար Անդրանիկը լիներ, ապա շատ շատերի ապտակ կապտակեր, պատմության դասեր քաղեք, հայազգը որտեղ է լինի, պետք է դառնա մեկ բռունցք և լինի հայամետ, հայրենասեր, բայց ոչ միայն սոցհարթակներում ստատուսներ գրելով և լայվեր անելով, այլ գործով համախմբվելով դառնալով միասնական ազգ, միասնական պետություն, և այդ ժամանակ մենք կհաղթենք թե թշնամուն, թե բոլորին։ Ուզում եմ նաև մեջբերում անեմ նրա խոսքերից ամենակարևորը սուրբ բառերից։ Ամեն օր ձեր գլուխը բարձին դնելուց ու քնելուց առաջ, հիշեք, թե այդ օրը ինչ եք արել ձեր ազգին համար։ Ես իմ կյանքում երբեք չեմ ձգտել անձնական երջանկության ու բարօրության, ես մշտապես ձգտել եմ միայն մի բանի և պայքարել եմ միայն մի բանի իմ հարազատ ժողովրդի ազատության և բարեկեցության համար, ես չեմ փնտրում իմ վաստակի գնահատականը և ցանկանում եմ միայն այն, որ երջանիկ լինի այն ժողովուրդը, որին ես ծառայում եմ ամբողջ կյանքում, պետք է դառնանք մեկ բռունցք, ազգ, բանակ և այդ ժամանակ մենք միասնական կհաղթենք, բոլորը լինելով, ցանկանալով լինել լիդերներ, կարծում եմ չենք կարող հաղթել, պետք է, ինչպես Մոնտեն է ասել, ես զինվոր եմ իմ ազգի, այդպես պետք է լինենք մենք մեր ազգի, մեր Հայաստանի, մեր հողն ու ջրի զինվորը։ Ուզում եմ այսօր նաև անդրադառնալ այն դեպքին, որին անկանատես եմ եղել մի այսպես ասած մարդու հետ կապված, որը որ փորձել է Եռաբլուրում մեր սուրբ սրբավայրում, չգիտեմ ինչ ստորագրահավաք անցկացնել, ինձ դա չի էլ հետաքրքրում, թե ինչ ստորագրահավաքի մասին է խոսքը, խոսքս գնում է Նայիրի Հոխիկյանի, Նայիրի Հոխիկյանին մեկ հարց ունեմ, դու կարծում եմ երևի թե հարազատ կամ որևիցե բարեկամ կունենաս, որ սրբավայր ունի, գերեզման ունի, քեզ դուր կգա, որ ես ինքս գամ այդ սրբավայրում ստորագրը հավաք իրականացնեմ, մեր եռաբլուրը մեր տղաներն են։